Արցախը ադրբեջանական բանակցություններից 2 օր անց միայն մի քանի ժամ առաջ է Արցախի անվտանգության խորհուրդը պաշտոնական հայտարարություն տարածել այն մասին, թե ի վերջո ինչ են քննարկել Արցախի ու ադրբեջանի ներկայացուցիչները մարտի 1-ին ռուս խաղաղապահների շտաբում զորախմբի հրամանատար Անդրեյ Վոլկովի մասնակցությամբ։ Քննարկվել է 4 հարց. Արցախ բնական գազի և էլեկտրաէներգիայի անխափան մատակարարման ապահովումը, Կաշենի և Դրմբոնի հանքավայրերում ադրբեջանական մասնագիտական խմբի մեկանգամյա տեսողական շրջայցի կազմակերպումը, Ստեփանակերտ Գորիս մայրուղու ամբողջական բացումը։ Պաշտոնական հաղորդագրությունը լռում է այն մասին, թե ճիշտ են արդյոք լուրերը, որ այս քննարկումից ժամեր անց արդեն ադրբեջանցիները հնարավորություն են ստացել մտնել Արցախի հանքեր։ Չի հերքվում, որ հանդիպման սկզբում ադրբեջանի ներկայացուցիչ Ռամին Մամեդովը փորձել է զրույցը տանել ադրբեջանին Արցախի ինտեգրման անհրաժեշտության ուղղությամբ, սակայն Արցախի անվտանգության խորհուրդը պնդում է, որ խորհրդի քարտուղար Սամվել Շահրամանյանը հակազդել է, հորդորելով քննարկումը անցկացնել հստակ առաջադրված հարցերի շուրջ։ Այսպիսով պաշտոնական Ստեփանակերտը հերքում է ադրբեջանի պատվիրակի հայտարարությունը, թե հանդիպմանը քննարկվել է նաև Արցախի ադրբեջանին ինտեգրելու հարցը։ Արցախի անվտանգության խորհուրդը ապատեղեկատվություն է անվանում նաև Բաքվի տարածած այն լուրը, թե հաջորդ հանդիպումը կարող է տեղի ունենալ Գյանջայում կամ Աղդամում, ընդ որում առանց Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի մասնակցության։